ապրիլի 29-ն է, մոտ 1 ժամ առաջ ներքին գործերի նախարարության ոստիկանության պարեկային ծառայության Երևան քաղաքի գնդի 3-րդ գումարտակում օպերատիվ տեղեկություններ են ստացվել, որ Դավիթաշենի կամրջի տակ դի կա։ Դեպքի վայր են ժամանել պարեկները, Երևանի գնդի հրամանատար Անդրանիկ Խաչատրյանի, հրամանատարի տեղակալ Արսեն Ստեփանյանի եւ 3-րդ գումարտակի հրամանատար Արմեն Գասպարյանի գլխավորությամբ։ Ժամանել են նաեւ ոստիկանության, համայնքային ոստիկանության գլխավոր վարչության Դավիթաշենի բաժնի հերթապահ խումբը, բաժնի պետ Ավդոշիևի գլխավորությամբ։ Տեղում պարզվել է, որ ստացված օպերատիվ տեղեկությունը հավաստի է։ Դեպքի մասին ոստիկանության Դավիթաշենի բաժնից տեղեկությունը փոխանցել են Հայաստանի քննչական կոմիտեի, Երևան քաղաքի քննչական վարչության, Աջափնյակ եւ Դավիթաշեն վարչական շրջանների քննչական բաժին, որտեղից ժամանել է քննչական խումբը բաժնի պետ Էդգար Բալոյանի գլխավորությամբ։ Այս պահին տեղում արդեն աշխատում է քննիչը, դատաբժիշկը, համայնքային ոստիկաններն ու պարեկները պարզում են մահացածի ինքնությունը, ով ըստ նախնական տեղեկությունների 20-ից 25 տարեկան տղա է։ Եվ ըստ նախնական տեղեկությունների նա Դավիթաշենի, տեսնում եք, կամրջից, Դավիթաշենի կամրջից ինքնասպանություն է գործել ցած նետվելու եղանակով։